Ուկրաինայի պաշտոնյաներն ու վերլուծաբանները հերքում են Հյուսիսային Կորեային հրթիռային շարժիչների տեխնոլոգիա վաճառելու բոլոր մեղադրանքները։ Ուղղակի անհնար նման բան իրականացնել գաղտնի կերպով, հնարավոր է սակայն, որ Հյուսիսային Կորեան ձեռք է բերել այդ տեխնոլոգիաները Ռուսաստանում հրթիռների ապամոնտաժումից հետո։ New York Times թերթում տպագրված զեկույցի հեղինակ Michael Elliman-ը, ով առաջինն էր մատնանշել, որ Փենյանը կարող է շարժիչները Ուկրաինայից ձեռք բերել, նշում է, որ Ուկրաինայից բացի Փենյանի նույն տեխնոլոգիան կարող էր վաճառել նաև Ռուսաստանը։ Դեռևս պարզ չէ, ինչպես է այն փոխանցվել, կարծում եմ աղբյուրը կամ Ռուսաստանն է, կամ էլ Ուկրաինան։ Ամեն դեպքում Ուկրաինայի կողմից առաջարկված լայն հետաքննությունը լավ գաղափար է, համոզված են փորձագետները։ Նրանց կարծիքով Ուկրաինայի դեմ նման կարգի մեղադրանքները կարող են խոչընդոտել Կիևին ԱՄՆ-ի կողմից պաշտպանական զենքի մատակարարմանը։ Այժմ թեժ քննարկումներ են ընթանում Ուկրաինային զենք տրամադրելու վերաբերյալ, իսկ այս պատմությունը բացասական ազդեցություն կարող է ունենալ գործընթացի վրա։ Մինչդեռ Հյուսիսային Կորեան որոշել է նահանջել և դադարեցնել Գուամին ուղված սպառնալիքները, հայտարարելով, որ կսպասի ԱՄՆ-ի հետագա գործողություններին։ Դենիել Շիրֆ, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։